Հրապարակտերթը գրում է ապրիլյան պատերազմի դեպքերն ուսումնասիրող ազգային ժողովի քննիչ հանձնաժողովը 3 աշխատանքային նիստ է հրավիրել։ Չնայած հուլիսի 15-ից ազգային ժողովն արձակուրդ է գնացել, բայց հանձնաժողովը կաշխատի նաև արձակուրդի ընթացքում։ Թերթի աղբյուրը ասել է, որ գրեթե ամեն օր աշխատանքային քննարկումներ են անում, նիստերն էլ շաբաթը 1 անգամ։ Թերթի տեղեկություններով հանձնաժողովը պաշտպանության նախարարությունից ստացել է ապրիլյանին առնչվող բոլոր փաստաթղթերը և հիմա դրանք ուսումնասիրում է։ Արցախի պաշտպանության բանակից դեռ փաստաթղթեր չեն պահանջել, երեկվա նիստում չի բացառվել, որ փաստաթղթեր ստանալու համար կդիմեն նաև ազգային անվտանգության ծառայությանը։ Կազմվել է նաև պոտենցիալ հարցաքնվողների ցանկը 20-ից 30 անուն, ուշագրավ է, որ ցանկում չկա Սերժ Սարգսյանի անունը, որը Հայաստանի գերագույն գլխավոր հրամանատարներ այդ օրերին։ Չկա նաև Բակո Սահակյանի անունը, բայց կան Արցախի պաշտպանության բանակի և Հայաստանի պաշտպանության նախարարության բարձրաստիճան նախկին և ներկա հրամանատարների զինվորականների փոխնախարարների անուններ, օրինակ Լևոն Մնացականյան, Սերյան Օհանյան, Մոսի և այլք։ Դեռ պետք է անմիջական պատասխանատուներին մասնակիցներին քննենք, նրանց ցուցմունքներից պարզ կդառնա, կհրավիրենք նոր անուններ, թե ոչ, այդ թվում Սերժ Սարգսյանին, ասել է աղբյուրը։ Հրապարակ թերթը գրում է հուլիսի 15-ին պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը ԵԿՄ նախագահ Սասուն Միքայելյանի ուղեկցությամբ մասնակցել են ԵԿՄ ուսումնամարզական ճամբարի բացման արարողությանը։ Ուշագրավ է, որ նրանց հետ է եղել նաև Փյունիկ միության համանախագահ Գաբրիել Ջեմբերջին, ով Սերժ Սարգսյանի եղբոր Լևոն Սարգսյանի ամենամտերիմ անձանցից է և այսօր նույն հաջողությամբ մտերմություն է անում նոր իշխանությունների հետ։ Ժամանակ թերթը գրում է արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանը, նախարար նշանակվելուց հետո իր տնից տեղափոխվել է հայրական տուն, պատճառն այն է, որ Բադասյանի տունն այնքան շքեղ է, որ նա մտավախություն ունի, որ այն մամուլի միջոցով կարող է հանրային քննարկման առարկա դառնալ, իսկ նախարարը չունի այն հարցի պատասխանը, թե ինչ միջոցներով է ինքը նման սեփականություն ձեռք բերել։ Իրավունք թերթը գրում է մասիվում սպանված օրենքով գող անդիկիս սպանությունը տակնու վրա է արել հանցավոր աշխարը, ամեն մեկն իր կանալով ուզում է օր առաջ հասկանալ, ով է կանգնած այդ զակազի հետևում և ինչի համար, ասել է թերթի աղբյուրը։ Նրա խոսքով բացառված է, որ անդիկիս սպանությունը կենցաղային բնույթ կրի, ինքն այդ մարդը չէր, ինքը տրադիցիոն գող էր, սրա նրա հետ պայչեր մտնում, չէր ընդունում գողերի ցոփ ու շվայտ կյանքը, անդիկին ճանաչողները վստահ են, որ Հայաստանում ոչ ոք այդ բանը իրեն թույլ չէր տա, դուխ չէր անի, ասում են իրավապահ ներնել են աշխատում այդ վարկածի վրա, որ պատվիրատուն դրսից է, ասել է աղբյուրը։ Ժողովուրդ թերթը գրում է Գեղարքունիքի մարզի Վարդենիս համայնքում վերջերս ուշագրավ դեպք է գրանցվել, մասնավորապես օրաթերթին դիմել այդ տարածաշրջանի բնակիչներից, որի դժգոհությունը կապված է Վարդենիսի դիահերձարանի հետ։ Քաղաքացու պատմելով, որ առաջ Վարդենիսում իր հարազատի դիակը դիահերձել են, իսկ ներքին օրգանները լցրել են տոպրակի մեջ ու տվել մահացածի հարազատին, ասելով՝ տարեք հետը գցեք փոսի մեջ։ Այս ահազանգի հետքերով օրաթերթը խոսել է Գեղարքունիքի մարզի Վարդենիսի տարածաշրջանի դատական բժիշկ Կարտաշես Խաչատրյանի հետ, որը հայտարարել է, որ դիահերձման ժամանակ մահացածի ներքին օրգանները իր կողմից մշակվում և փակվում են մահացածի որևայնում և որ իր հետ նման բան տեղի չի ունեցել։